Առաջիկա ընտրություններում Նիկոլ Փաշինյանի գլխավոր դաշնակիցը հուսահատ հասարակությունն ա լինելու, ապաթիկ։ Հետևաբար նա 100%-ով եկեղեցու դեմ իր կամպանիան պիտի փորձի եզրափակել մինչև նախընտրական ցիկլի մեկնարկը։ Ընդհուպ խոսքը գնում է, որ հենց այդ օրը կարող են նաև կաթողիկոսի այսպես կալանավորմանը գնալ, ինչը որ կարող է այսպես մի որոշ ժամանակ առաջ անպատկերացնելի։ Ոչինչ չեմ բացառում։ Հանրությունը ինչ պետք է։ Մենք գիտեք ինչի ենք պարտվում երբեմն Նիկոլ Փաշինյանին, որովհետև այն ինչ որ բարոյական կամ բանական մարդիկ կարող են մտածել, որ Նիկոլ Փաշինյանը կանի, բոլոր սպասումները ինքը գերազանցում է, այսինքն ինքը մի հատ բան է անում, որը որևէ բանական բարոյական մարդու ուղեղի մեջ չի տեղավորվում։ Դրա հաշվին, այսինքն տաբուներ չունի, ոչ մի տեսակի կարմիր գծեր։ Եվ ես չեմ էլ բացառում, որ այդ մասով կան, իհարկե եթե ինքը գնա վարչական ռեսուրսի տոտալ չարաշահում կանե եւ մարդկանց թիվը ավելի շատ կլինի, բնականաբար, ես չեմ էլ բացառում, որ ինքը այդ մասովկեն զուգակցի ակնհայտ ռեպրեսիայի հետ եւ փորձեն այդ ճանապարհով խնդրի լուծել։ Կալանավորման։ Բայց լավ,